Պարոն Քոչիբաև, դուք նշեցիք, որ խոսքը չի կարող համարվել զրպարտություն, եթե դա ամրագրված է որևէ իրավական ակտում։ Խնդրեմ մի փոքր ավելի մանրամասն կասեք, ինչ գործի մասին է, դուք նշեցիք նաև Նիկոլ Փաշինյանի, նաև 7-ի գործի մասին։ Մի փոքր ավելի մանրամասն կասեք։ Շնորհակալ եմ, տեսեք, այստեղ խնդիրը Նիկոլ Փաշինյանը չէր եւ առհասարակ իր անունը վկայակոչել ընդամենը այդ գործի իդենտիֆիկացիայի համար էր անհրաժեշտ, իսկ բովանդակային առումով խոսքը վերաբերում է 7-ի գործ հայտնի այդ գործին, ըստ որի Նիկոլ Փաշինյանը եւ 7 այլ անձինք մարտի 1-ին 2008 թվականի կազմակերպել եւ անցկացրել էին զանգվածային անկարգություններ։ Եվ մենք դա տանում ցանկանում ենք հստակ շեշտադրել, որ այնինչ ասել է Մարգարիտա Խաչատրյանը, այնինչ ասել է Սաթիկ Խլղատյանը, հիմնված են բացառապես այդ դատական ակտի վրա, իսկ այդ դատական ակտում ես դատական նիստում էլ հրապարակեցի 29 անգամ այդ գործողությունները որակված են որպես թալան, հա, եւ մենք ունենք այնպիսի իրավիճակ, երբ արդեն իսկ օրինական ուժի մեջ մտած դատական ակտով մարտի 1-ի գործողությունները, որոնք իրականացվել են հավաքի մասնակիցների կողմից, դրանք իրենց բովանդակությամբ զանգվածային անկարգություններ են եւ թալան են, քանի որ այդ դատական ակտում, որը չի բողոքարկվել, չի վերացվել, առկա է եւ գործում է։ Այդ դատական ակտի իմաստով մարտի 1-ին արդեն մեզ շատ հայտնի խանութներ են թալանվել, հա, քաղաքացիներին իրավաբանական անձանց մի քանի 100 միլիոնի հասնող վնասներ են տվել։ Եվ նման պայմաններում, երբ որ հրապարակային խոսքում մարտի 1-ի իրադարձությունները որակվում է որպես թալան, որպես զանգվածային անկարգություն, դրանք չեն կարող հանգեցնել քաղաքացիաիրավական պատասխանատվության, այն պարզ պատճառով, քանի որ առկա է դատական մակարդակով արձանագրում, որ մարտի 1-ին տեղի է ունեցել թալան։ Իսկ պատասխանողների ասած ընդամենը վերաբերում էր նրան, որ ինչի օրինակ պետական մակարդակում որոշում կայացվեց օրինակ թալանի մասնակիցներին կամ նրանց իրավահաջորդներին տալ 30 միլիոնական դրամ, իսկ օրինակ մարտական գործողությունների ժամանակ հայրենիքին ծառայություններ մատուցելու ընթացքում զոհված անձանց կանանց ընտանիքներին որևէ փոխհատուցում չտալ, իսկ Սաթիկ Խլղատյանն է առհասարակ խոսում էր առաջնահերթություններից, թե ինչով է պայմանավորված, որ այդ նույն թալանի մասնակիցների ընտանիքներին տրամադրվում է այդ միլիոնները, երբ կան շատ ավելի առաջնահերթ խնդիրներ եւ ընդհանուր առմամբ սա էլ եւ մյուս կարեւոր արձանագրումը հարգելի հայցվորները շփոթում են իրադարձությունները, կարգավորումները, նրանք այս դատավարության իմաստով չեն կարող հանդիսանալ տուժողների իրավահաջորդներ, ինչքան էլ որ ցանկությունը մեծ լինի։ Մի քանի գործերով արդեն իսկ արձանագրված դատական ակտերով ունենք, որ Գոր Սարգիս Քլոյանը եւ այլոք չեն հանդիսանում այն անձանց ներկայացուցիչները, ում իրենք ենթադրաբար դիմում են նրանց անունից պատիվ արժանապատվության խնդրով, արդեն ունենք արձանագրումներ, որ քաղաքացիական իրավահարաբերությունների իմաստով նրանք իրավահաջորդներ չեն եւ անթույլատրելի է եւ իմ դիտանկյունից մանկական սխալ է նրանց իրավաբանական թիմի, որ օրինակ իրավական առումով իրավահաջորդության փաստաթղթով փորձել հանդես գալ բոլոր իրավահարաբերությունում, սա կրկնում եմ մանկական սխալ է եւ անթույլատրելի է եւ նաեւ ես նշեցի լրացած էր նաեւ քաղաքացիաիրավական առումով պատասխանատվության ենթարկելու ժամանակը, ընդ որում այստեղ ես մի քիչ շեղվեցի իմ վստահորդների հետ ունեցած նախնական պայմանավորվածությունից, քանի որ նրանք ցանկանում էին մինչև վերջ գնալ եւ դատական ակտով ունենալ արձանագրում, որ իրականում նրանց խոսքը որևէ զրպարտություն եւ իրավունք չի պարունակում, սակայն ես լինելով փաստաբան, տեսնելով, որ առկա է ընթացակարգային կոպիտ խախտումներ, ուղղակի չէի կարող չբարձրաձայնել եւ ամենայն հավանականությամբ տրամաբանությունը դա է հուշում, որ հայցային վաղեմության ժամկետը լրացած լինելու հիմքով մենք կունենանք սույն քաղաքացիական գործի կարճում վարույթի։
Բայց այդ ունանդերձ նաև հայցվոր կողմը պետք է ներկայացնի իր դիրքորոշումը, որքանով է մեծ հավանականությունը, որ հենց այդ հիմքով կկարճվի գործի վարույթը։ Տեսեք, իրենք ներկայացնեն դիրքորոշում, թե ոչ, կան իրողություններ։ Հրապարակումը եղել է 2019 թվականի նոյեմբերի 28-ին։ Հերքման ներողություն խնդրելու պահանջ կարող էր ներկայացվել 1 ամսվա ընթացքում, այսինքն եթե այդպես հաշվարկներով գնանք դեկտեմբերի 28-ին արդեն իսկ լրացած է եղել իրենց հայց տալու ժամանակը, մինչդեռ հայցադիմումը ներկայացվել է հունվարի 13-ին եւ արդեն իսկ հայցային վաղեմությունը լրացած է եղել։ Եվ այստեղ իհարկե մենք կլսենք նրանց դիրքորոշումը եւ բացի այդ կիրառվի հայցային վաղեմություն, թե ոչ, մենք պատրաստ ենք բոլոր սցենարներով դատավարությանը, կրկնում եմ, հայցային վաղեմությունը վկայակոչելը դա իմ նախաձեռնությունն էր, վստահորդներս ի սկզբանե այդ տարբերակին հակված չէին, քանի որ նրանք գտնում են, որ անհրաժեշտ է դատական ապացուցման բոլոր կանոններով հիմնավորել, որ մարտի 1-ին վերահաստատել, որ մարտի 1-ին եղել է թալան, իսկ Հայաստանի Հանրապետությունը զինծառայողներ եւ թալանի մասնակիցներ համամասնության մեջ որոշակի դիսբալանս է առաջացել եւ պետք է առաջնահերթ պետությունը հոգար մարտական գործողությունների ժամանակ զոհվածների ընտանիքների հոգսերը, իսկ հիմա քանի որ արդեն ունենք արձանագրում թալանի մասնակիցների փոխհատուցելու կամ չփոխհատուցելու, իսկ փոխհատուցման որոշման պարագայում միանշանակ դա անել զինծառայողների կարիքները հոգալուց հետո։ Իսկ ինչպես կմեկնաբանեք, որ այսօր չէ տարածվում սպորտ կողմը։ Դե դա իրանց իրավունքն է, տարբերություն քրեական դատավարության այստեղ իրենց բացակայությամբ կարող էր հայցը քննվել, բայց կարծում եմ իմ դիրքորոշումն այն է, որ իրենք էլ գիտակցում են, որ հայցադիմումը առնվազն ենթակա է մերժման բազմաթիվ խնդիրներով պայմանավորված եւ այդ թվում նաեւ գիտակցելով, որ արկա է այսպես թե այնպես արկա է դատավճիռ, որ մարտի 1-ին թալան է տեղի ունեցել եւ իմ կարծիքով սա մարտավարական առումով չներկայանալ էր, քան ծանրաբեռնվածությամբ պայմանավորված, ինչպես իրենց ներկայացուցիչներ դիմումով հայտնել։ Բայց բան Կոչկոյև 7-ի գործով գիտենք, որ դատախազները հրաժարվել են մեղադրանքից կոնկրետ այդ հոդվածով։ Ընդհանուր առմամբ դատավճիռը տեսեք, այո, հրաժարվել են, սակայն դրանով եղել է դատապարտում գոնե առնվազն մի քանի հոգով, այդ թվում նաև այսօրվա ղեկավարի երկրի, եղել են դատապարտումներ եւ օրինական ուժի մեջ մտած դատավճիռ։ Այնտեղ այո մեղադրանքներից որոշակի առումով դատախազները հրաժարվել էին նույն սահմանադրական կարգի տապալման հանցակազմի մասով եւ այլն, սակայն բովանդակային առումով զանգվածային անկարգությունների հանցակազմի մասով մեղադրանքի կողմը մեղադրանքից չի հրաժարվել եւ մենք ունենք դատավճիռ, ըստ որի մարտի 1-ի երկուսի այդ գործողությունները եղել են զանգվածային անկարգություններ, որոնք այսպես զուգորդվել են թալանով, գույք ոչնչացնելով, վնասելով, այդ թվում նաև մարդկային ցավոք սրտի մարդկային զոհերով։